հորստունը չի, իմ բացին տունն է։ Ես 36 տարի այդ թատրոնում եմ։ Տիգրան Գասպարյանը մի քանի օր առաջ ազատվեց Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոնում գլխավոր ռեժիսորի աշխատանքից։ Թատրոնի ղեկավարության խոսքով աշխատանքից ազատել են այն մարդկանց, առանց որոնց թատրոնում ոչինչ չէր փոխվի։ Վարդան Մկրտչյանը չի տեսնում հաստիքային ռեժիսորի անհրաժեշտությունը։ Կամ եթե մնում է հաստիքային ռեժիսորը, ապա նա պետք է կատարի ցանկացած առաջադրանք։ Դա կլինի գեղարվեստական ղեկավարի, տնօրենի կողմից։ Թատրոնից հանեցին այն մարդկանց, ովքեր համակարծիք չեն իրենց հետ ու չեն գովում իրենց գարշելի արած ներկայացումները։ Ներոցում գեղի կլուբի մակարդակի ներկայացումները։ Այդ մարդկանցից են ազատվում։ Նախկին գլխավոր ռեժիսորի խոսքով նոր բեմադրությունների առաջարկներ հաճախ է արել։ Գեղարվեստական ղեկավար Արմեն Էլբակյանն էլ չի ընդունել։ Էլբակյանը խոսքերն եմ ասում։ Ռուսերեն ասեց, «Նիքս պեխու», հետո էլ «փող չկա», հետո էլ «սպասի, ես կզանգեմ, ես կասեմ»։ Նա ոչ մի գործ չի արել թատրոնում, ստանալով ամենաբարձր աշխատավարձերից մեկը, անասելի բարձր աշխատավարձ։ Թատրոնի այսօրվա տնօրեն Վարդան Մկրտչյանը վստահ է, ամեն ինչ արել է օբյեկտիվ։ Ասում է, Տիգրան Գասպարյանը վերջին անգամ ներկայացում բեմադրել է 2015-ի փետրվարին ու ծալել ձեռքերը։ Տպավորությունն այնպիսին է, որ այդ մարդը չի արել հատուկ գործեր, որպեսզի այսօր խոսելու թեմա ունենա եւ հալածյալի այս կեղծ դիմակը վերցնի իր վրա։ Դա այդ իրենց ստախոսությունն է, ուղղակի ստախոսություն, ուրիշ ոնց անվանեմ, երբ որ չեն թողնում գործ անես։ Գասպարյանը պնդում է, թատրոնում խայտարակ մտնոլորտ է, մինչդեռ Սունդուկյանում կուլիսային հարցերը փորձերին ու նոր բեմականացումներին չեն խանգարել։ Հանդիսատեսը պիտի տեսնի ինչ է կատարվում, բացարձակ։ Չի, մեր ընտանիքն է, ընտանիքներում քիչ են լինում վեճերի, մինչ բարձրաձայն ենք մենք այդ ամենը, ոչ։ Գասպարյանն ասում է, ազատման լուրը իրեն չի զարմացրել, Արմեն Էլբակյանի ու Վարդան Մկրտչյանի հետ խոսել չի փորձելու։ Ջենտլմենական խոսակցություն Արմեն ջենտլմենների հետ, ոչ ստախոսների։ Տիգրան Գասպարյանը պատրաստվում է մշակույթի նախարարություն ու կառավարություն դիմել, այլ թատրոն գնալուց առաջ իր թատրոնն է ուզում փրկել, իսկ Սունդուկյանցիներն էլ փետրվարին պատրաստվում են նոր դահլիճ բացել, նոր բեմադրությունների փորձերը կսկսեն հունվարի 22-ից։ Աքսանա Հերապետյան, Հենրիկ Սարգսյան, Հայլուր։